Բնակարանատերը Լյովա Մանուկյանը տարիներ շարունակ առաքիչ է աշխատել օրիգինալ սուրճ ընկերությունում, հիմնականում Գյումրու խանութներում է իրացրել ընկերության ապրանքը, շատ դեպքերում ապառիկ կարգով, այդ իսկ պատճառով պարտքեր են գոյացել $42,000 չափով, ինչը Մանուկյանները ընկերությանը վճարել չեն կարողացել, ուստի խնդրել են ժամանակ տալ գոնե բնակարանը վաճառելու ու նշված $42,000 պարտքը տալու համար։ Օրեր անց օրիգինալ ընկերության աշխատակիցները իբր աշխատանքի բերումով Մանուկյան ամուսիններին կանչել են Կոտայքի մարզ Աբովյան ու ինչպես բնակարանատերերն են նշում, ուժի կիրառմամբ ստորագրել են տվել բնակարանի առք ու վաճառքի փաստաթղթի տակ։ Ժամը 7-ին կտանին, ավտոմատ վրես կպային, կսել բանը, ես էլ վախեցա կնոջս այնտեղ պայեցին, ես էլ վախենալ որ այ բան կնոջս կնա բնաստան, գնացի ստիպած մեծ ստորագրություն եմ տվել։ Ու չգիտեմ դեռ ինչ են իրանք։ Ու մախինացա, բայց գույքը կնբի Գյումրիում։ Այս անշարժ գույքը գնում է Գյումրիում։ Օրենքով բանը նոտարական բաբրացումը դի կատարվել է այստեղ։ Զենքահանին ինքնաձիգ էր երկար, բանարին թե այս պահին փողը ստուր։ Բայցին ամուսնուսին վրա ասեց ոչ եք կորցրել ձեզին։ Ինչ եք խոսում։ Ձեր փողից ինքը չի հրաժարվել։ Հմ ինչի համար եք զենքը պահում։ Ու հենց այդ բավ ես բանալ փորձեցի քրեականը բացել։ Մեկ էլ փորձեցի որ նոտարական գործի մեջ գոյություն ունի 3 հատ նույն նոտարական գործի 3 ձև։ Միտեղ գոյություն ունի գնորդի ստորագրությունը առանց կլոր պեչադի նոտարի եւ ակցիային դրոշմանիշի, միտեղ էլ ամուսնուս ձեռագրով ավելացրել են ստացած տան մնացած վաճառքի մնացած գումարը։ Ամուսինների ներկայացման բնակարանի առք ու վաճառքն իրականացվել է Կոտայքի մարզի նոտարական գրասենյակում, այնինչ բնակարանը գտնվում է Գյումրիում ու եթե իրենց համաձայնությամբ կատարվեր գործընթացը, ապա մեր քաղաքում կիրականացվեր։ Երեքսենյականոց տան գնորդը օրիգինալ ընկերության աշխատակիցներից է։ Բնակարանատերերը նշում են, որ անցած 3 տարիների ընթացքում իրենց անհասկանալի մի անօրինական գործընթաց է տեղի ունեցել։ Իրենք կարող էին բնակարանը վաճառել, վերադարձնել պարտքը, իսկ մնացած գումարով մեկ այլ բնակարան գնել։ Ես հաննինչի իրանց այդ տունը զիջեմ, կամ երեխեքս դրսում չի հայտնվեին։ Պայմանավորվել էր, թող պայմանավորվի, տունը ծախի իրա պարտքը, թող ամուսինուս փակեր պարտքը։ Ու կդար պարտքից ինք իրա պարտքից չէր հրաժարվել, բայց իրանք ամբողջ նոտարական գործը կեղծիքներով, նոտարական գործի մեջ տալիս են որ Լյովա Մանուկյանը հայտարարություն են տալիս ու ստորագրում են պրիտոմ որ Լյովա Մանուկյանը ամուսնացած չէ։ Կին չունի։ Երբ որ բազմիցս մեր տուն եկեք գնացել են շատ լավ գիտեն որ Լյովա Մանուկյանը կին ունի կամ մինչեւ իրանք ինչ որ հետին թվով թղթեր են սա բանան որ իբր թե ես համաձայնում եմ որ տունը վաճառեմ։ Տունը կվաճառեի քիչ է բանաշնորհի տունը վաճառեի տունը կվաճառեի գումարը կուտայանը ու վերջ։ Առաջին ատյանի վերաքննիչ ու վճռաբեկ դատարաններում դատավճիռները կայացվել են հօգուտ գնորդի։ Բողոքարկման արդյունքում գործը հասել է Հայաստանի վարչական դատարան։ Ապրիլի 20-ին դատական նիստ է կայանալու։ Մանուկյանները հայցով դիմել են նաև Մարդու իրավունքների եվրոպական դատարան ու փորձում են ապացուցել, որ տան առք ու վաճառքն անօրինական է, առանց իրենց համաձայնության։ Պետության մեջ հիշմեքսը պաշտպանված է, ով փող ունի, սա փողի ու խաբեության դարետար է։ Ով փող ունի կրնա ամենի խաբեությունով իա բան կեղծիքներով իա գործ առաջ։ Ես ուրիշ բան չեմ ուզում։ Իմ օրինական շահերն եմ պաշտպանում։ Նշենք, որ այս բնակարանում Մանուկյաններն ապրում են 2005 թվականից, մինչ այդ տնակում են ապրել, իսկ այս տունը սեփական միջոցներով են կառուցել ու այն կորցնել ընտանիքի համար ճակատագրական կլինի։ Չնայած վտարման ծանուցում արդեն ստացել են, բայց ոչ մի դեպքում չեն պատրաստվում դուրս գալ բնակարանից։ Հերմինե Մկրտչյան, Արտյոմ Ադամյան, Գալանյուս։